չմա գոնյատ։ Դա էլ է, մենակ այս տել լավը չի, տակիցը։ Ոչ ինչ։ Հանդեղի գնանք։ Գնաց։ Ես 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 անեք։ Ահա, քիչ կտկտաս մի։ Այստե պտի արդեն հտուկներ էլի։ Չէ, հինգի որ թանքին էր վայթանում։ Հա, հա, դե ոչ ինչ, հա, չէ, եսի վեզ։ Նստով, հելուրը պծերը ստատով մեզ կացնում։ Ունակ ես աստով, չէ, եսի հանակ չէ, եսի որդա մեջ։ Պճաց Պտուկկա եմ բա։ Դեր եմ պտիստուկ ենք լրիվ։ Կարող է ինքը ոչ ինչ հացրիլ է։ Դեր էս է խազանում։ Հալա այդ տակերին է։ Որդ կամ է չին լավ։ Հաղ այնչ է։ Դեր բատ խազանում է։ Ես դուշ նա ես են աս, պտուկը կտրել ա, թե չէ կտրել, թե ինչ ա էլ ետ ապանքիլ ա։ Չի կտրել։ Ուրա։ Ես ա մեկ, երկ, իրեկ, չորս, ինգ, վեց, յոտ։ Հա, ունի սերեկաց պտուկը։ Լրի սերեկաց ա, բայց ինչ էլ մանրոտ են մայ։ Հա, ոչ ինչ, լահաջորդ են մայ, ոչ ինչ։ Այստեղ էլ, այստեղ մի քիչ խիտ է մեղը։ Լավ նայի, ինքը պտի վազելիս ուլի։ Իմ աչկերը մի տեղը որ նայիվ եմ հոգնում է։ Չկա։ Հնարավոր է, չէ, որ արդեն հանած էլ մի մամա։ Այմ արդ մի չէ, որով էլի։ Բա որ կլոր կտրել էր, բետ ինչ էր։ Հենց տեղել դիրիտ մախարվորդ։ Չի տեղավորվի։ Տեղավորվի։ Եսի դե եսը սխմի։ Ինք է խիպը։ Են ճարդվելով կնաց։ Նա։ Նա։ Մի գերեցնքոր եսի կիտը կպնանում։ Մի գործ առաջ մի։ Это шарнатный корпус, ты мне горжу встал. На брата. Ты? Горошум потыкается. Мам. Посидим. Мам, я не цапка бачу, не знаю. Ну,
Են մի ծակը։ Են վերևն։ Հա։ Չէ, այնի հետո։ Հմիստե, որտեղ որ գրված է տնել, դու էդ իմ այն։ Արի, վերծուխը սարդում է հաշվետը։ Լավա։ Neri papi. Haşmi. De verme haşmi esperi. Baş kani vortuçun ne? Es mek ıslığır, es mek ıslığır. Mi hatel et kuatel ap uçuran. Aha, baş mi esle? Bana. Ürem nende mi hat kat, hamar kaç koltu. Հեն է հենց, դա տարպացա։ Սյո։ Հորձագործ խարաց, իզա ես, սովորաց իզա։ Thank you.